Բարև սիրելի հայրենակիցներ, վաղուց նորմալ չենք կարողացել անցկացնել եթեր եւ դուք գիտեք, քանի որ ես գտնվում եմ Հայաստանում, տարբեր հանդիպումների մեջ եմ, նախ հայ-վարացական փորձագիտական համաժողովներ, շատ կարևոր, եւ դրանից հետո ես եկա Երևան եւ այստեղ մի շարք կարևոր հանդիպումներ եմ ունեցել նույնպես։ Ճիշտ է, հետևել եմ իրադարձությունների զարգացմանը, շատ կարևոր իրադարձություններ ունենք մենք այս օրերի ընթացքում ունեցել ենք, բայց այնպես չեմ կարողացել հետևել, ինչպես որ կցանկանայի։ Դուք գիտեք, որ ես եթերներ անում եմ միայն այն ժամանակ, երբ որ կոնկրետ խոսելու բան կա եւ կարևոր խոսելու բան կա։ Եվ այսօր այնուամենայնիվ որոշեցի պատրաստել ձեզ համար այս եթերը, չնայած նրա, որ ժամանակ քիչ եմ ունեցել, ավելի մանրամասն ուսումնասիրելու, թե ինչ է տեղի ունենում, բայց շատ կարևոր հանդիպում է տեղի ունեցել Էրդողանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Ասեմ, որ երեք ես մի պահ ուղղակի անկաճի ծերով անկավ, թե լսեցի, թե ինչպես ընդդիմադիր կոչվող հեռուստաընկերությունները մեկնաբանում են Նիկոլ Փաշինյանի այցը Թուրքիա, որ գնալու է նորանոր զիջումների, Զանգեզուրի միջանցք է զիջելու, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք, սիրում են այդ մասին խոսել, բայց իրենց մոտ կարծես ամեն ինչ այնպես է դասավորվել, թե արդեն վերջ Փաշինյանը ամեն ինչ զիջել է։ Դրանից բացի խոսում են այն մասին, որ իբր Էրդողանը պահանջելու է Փաշինյանից, որպեսզի ադրբեջանցիները գան Հայաստան, բնակվեն Հայաստանում, եւ երրորդ ամենաաբսուրդայինը, այն երկուսը էլի կարելի է քննարկել մի կերպ, եւ երրորդ ամենաաբսուրդային հարցը այն է, որ իբր Էրդողանը պահանջելու է հայ եկեղեցու հարցերը լուծել, հայկական եկեղեցու հարցը որոշել, 4 բաներ են հորինել, նույնիսկ ամաչում եմ նման բաները քննարկել, քանի որ ախր հեչ մոտիկ էլ չեն դրանք իրականության, թե իբր ինչ հիմա տեղի ունենում եկեղեցու շուրջ, դա թուրքական պատվեր է։ Բնականաբար դա անհեթեթություն է, դա քննարկելը անիմաստ է։ Ինչ վերաբերվում է ադրբեջանական պահանջին Սյունիքով, Զանգեզուրով, ապա դրան այսօր անդրադարձել է նաև Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ կրկին ոչ մի միջանցք չի լինելու եւ սահմանը կբացվի եւ Հայաստանը կստանա շահույթ այդ սահմանից։ Այն ինչ մենք պատկերացնում ենք։ Կարծում եմ, հա, Էրդողանը նման հարց բարձրաձայնել է եւ Հայաստանի վարչապետը շատ նորմալ ձևով բացատրել է, որ սահմանի բացման այդ խնդիր չի առաջանա, բայց պետք է իրենք դրա համար վճարեն, այսինքն որպես տրանզիտ երկիր Հայաստանը պետք է դրանից ստանա գումար։ Ըստ հաղորդագրությունների քննարկել են տարածաշրջանում կայունության հարցը, հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացը եւ մի շարք հարցերի շուրջ Հայաստանի եւ Թուրքիայի դիրքորոշումները համընկել են։ Ես կարող եմ ասել նույնիսկ, որ հարցերի շուրջ եւ դա գաղտնիք չէ։ Առաջինը դա Իրանն է։ Այստեղ Հայաստանի եւ Թուրքիայի դիրքորոշումները նույնանմանն են։ Երկրորդը կարող է դա լինել Պաղեստինը, եւ Պաղեստինը գիտեք Հայաստան նույնպես ճանաչել է եւ դա ինչ որ միտեղ Թուրքիային հաճելի է եղել։ Կամ Հայաստանն է արել դրա համար, որպեսզի Թուրքիան ինչ որ միտեղ դա հաճելի լինի եւ Թուրքիան գնա հայ-թուրքական սահմանի բացմանը։ Շատ տրամաբանական է իմիջայլոց, եթե դրանով Հայաստանը մոտենում է հայ-թուրքական սահմանի բացմանը, չնայած տևական ժամանակ է անցել, մենք որևիցե նորմալ առաջընթացը չենք ունեցել, բայց կարծես թե մոտենք այդ առաջընթացը գրանցելու։ Եվ այն, որ հիմա Իրանի շուրջ եւս դիրքորոշումները համընկնում են Թուրքիայի եւ Հայաստանի, իսկ Ադրբեջանի եւ Թուրքիայի դիրքորոշումները չեն համընկնում, դա եւս չափազանց կարեւոր է։ Փաստացի Հայաստանը գտել է մի փոքրիկ տեղ, որտեղ որ Հայաստանի եւ Թուրքիայի շահերը համընկնում են, իսկ Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը չեն համընկնում։ Սա չափազանց կարեւոր է մեզ համար։ Այնտեղ գիտեք նաև տեղի ունեցել հայ համայնքի հետ հանդիպում, ինչը նույնպես շատ կարևոր է։ Ես պատկերացնում եմ, որ միանշանակ Թուրքիայի համար հիմա շատ կարևոր է, որ Հայաստանի վարչապետը այցելում է Թուրքիա եւ այստեղ
իրենք իրենց դիրքորոշումն են հայտնում, թե թուրքերը եւ թե հայերը Իրանի հետ կապված։ Շատ կարևոր էր դա նաեւ Թուրքիայի համար։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ մենք եւս մեկ քայլ առաջ ենք կատարել, որպեսզի հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվեն։ Բայց ես կրկին մեկ անգամ եւս նշեմ, որ ոչ ոք չի պատրաստվում մոռացության ենթարկել հայոց ցեղասպանության հարցը, այդպիսի հարցեր կարող են ռուսները կամ ռուսահապատակ ուժերը շահարկել, միանշանակ է դա սիրելի հայրենակիցներ, Զանգեզուրի միջանցքի պահանջի մասով ես արդեն կարծիքս ասեցի եւ միշտ ես փորձում եմ անկեղծ լինել եւ Նիկոլ Փաշինյանի այդ գրառումն էլ պատահական չէ, ամենայն հավանականությամբ այդ հարցը շատ մեծ է հավանականությունը, որ քննարկվել է եւ Հայաստանը կրկին պնդել է իր դիրքորոշումը, որ փող կվճարեք եւ որպես տրանզիտ երկիր Հայաստանը ճանապարհ կտրամադրի։ Ինչ վերաբերվում է ադրբեջանցիների գալը տեղափոխվելը Հայաստան, կրկնեմ, դա իր կոմպետենտության մեջ չի մտնում ընդհանրապես այդ հարցը, եթե նույնիսկ Էրդողանը բարձրացներ, մեծ հաշվով չեմ կարծում, որ նման բան բարձրացնի, կարող էր հայկական կողմը ասել, թե դա ձեզ չի վերաբերվում, քանի որ դա վերաբերվում է կոնկրետ Ադրբեջանին։ Եվ հաշվի առնելով այս ամենը, ես կրկին մեկ անգամ եւս նշեմ, որ կարծում եմ, որ շատ շուտով հայ-թուրքական սահմանի բացման հարցը շատ դուրս ձևով մտնելու է օրակարգ։ Քանի որ մենք տեսնում ենք, որ Իրանում պատերազմ է, ամբողջ աշխարհն է նաև դրա մասին խոսում հիմա, որ Իրանում ավելի ու ավելի կարող է լարվել իրավիճակը, եւ ամբողջ աշխարհն է տեսնում, քաղաքագիր աշխարհը, նաև մեր դաշնակիցները, որ Հայաստանը կարող է բարդ վիճակում հայտնվել, քանի որ բեռնափոխադրում կարող է արդեն չիրականացվել Իրանի տարածքով։ Դա լուրջ խնդիրներ է ստեղծում Հայաստանի համար։ Հայաստանը առանցայն բլոկադայի մեջ է գտնվում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, միակ ելք արտաքին աշխարհի հետ հիմա փաստացի մնում է Վրաստանում։ Եվ կարող է հենց հիմա ավելի մեծ ճնշում գործադրվի Թուրքիայի վրա, որ հայ-թուրքական սահմանը պետք է բացվի։ Եվ այս իմաստով եւս չափազանց կարևոր էր Փաշինյանի այցը Թուրքիա։ Հիմնականում այսքանը Փաշինյանի այցի մասին, սիրելի հայրենակիցներ, այսօր նաեւ հեռախոսազրույց է ունեցել Կայա Կալասի եւ Հայաստանի արտգործնախարար Արադ Միրզոյանի միջև, քննարկել են տարածաշրջանային անվտանգության հարցը, այն ջանքերը, որոնք որ գործադրվում են, որպեսզի տարածաշրջանում լինի կայունություն եւ խաղաղություն։ Ես պատկերացնում եմ, որ հաղորդագրության մեջ դա չկա, բայց Եվրամիության դիտորդական առաքելության կարևորությունն է կրկին քննարկման առարկա եղել։ Գիտեք, Ադրբեջանը միշտ ապատեղեկատվություն է տարածում եւ հիմա եւս ապատեղեկատվություն են տարածում, թե իբր Եվրամիության դիտորդական առաքելությունը փորձում է հետևել հայ-իրանական սահմանին եւ լրտեսում է Իրանին, բնականաբար անհեթեթություն է, ես կարծում եմ, որ Իրանում դա շատ լավ հասկանում են, կարծում եմ չէ նույնիսկ համոզված են դրանում, սիրելի հայրենակիցներ, բայց փորձում է Ադրբեջանը այդ կերպ խնդիրներ ստեղծել Հայաստանի համար։ Իսկ Կայա Կալասի հետ քննարկումը չափազանց կարևոր էր, քանի որ մենք հասկանում ենք, որ հիմա բազմաթիվ մարդիկ գալու են Հայաստան։ Ինչ այլոց այդ հարցը եւս քննարկվել է, որ եվրոպական երկրների քաղաքացիները եւս Հայաստանով տարհանվեն։ Հայաստան այդ հարցում օգտակար լինի Եվրամիության երկրներին։ Միանշանակ Հայաստանը այդ քայլին կդիմի եւ Հայաստանը կօգնի, ինչպես որ օգնում է օրինակի համար նույն Հնդկաստանին։ Ինչ այլոց քայլելով Երևանում տեսնում եմ, որ բավականին շատ են պարսիկները, որոնք որ երևի եկել են հիմա Իրանից, ճիշտ է միշտ էլ շատ էին Երևանում, բայց երևի այս պատերազմական գործողություններով պայմանավորված նրանց թիվը կտրուկ ավելացել, ինչը եւս նույնպես ես կանխատեսում եի, սիրելի հայրենակիցներ, բայց մենք պետք է զգոն լինենք, քանի որ կարող է մի քանի անգամով նրանց հոսքը դեպի Հայաստան ավելանա, եւ մենք չենք կարող ասել կոնկրետ, թե որքան կշարունակվի այս պատերազմը։ Հիմա եթե խոսենք այս պատերազմի մասին, ես պետք է ասեմ, որ քանի որ մենք նորմալ չենք կարողացել քննարկել եւ ես ընդհանուր տենդենսն եմ տեսնում, որ ճիշտ է Իսրայելը հարվածներ է հասցնում Իրանին, բայց
Իրանը եւս կարողանում է հարվածներ հասցնել Իսրայելին։ Հերթիրների քանակը շատ չէ, բայց կարծիք կա, որ Իրանը հիմնականում սկզբում հին անորակ հերթիրներն էր օգտագործում, հիմա ավելի համեմատաբար ժամանակակից, եւ դա արվում էր նրա համար, որպեսզի Իսրայելը օգտագործի իր հակաօդային պաշտպանությունը եւ այն կամաց սպառվի, եւ հիմա արդեն Իրանը օգտագործում է համեմատաբար իր ավելի ժամանակակից հերթիրները։ Եվ չնայած դրա, պետք է ասեմ, որ մոտ 540 հերթիրից, մոտավոր թվեր եմ ասում, Իսրայելի վրա ընկել է մոտ 30 հերթիր, բայց ամեն մի հերթիրի ընկնելուց մի քանի թաղամաս ավերվում։ Կարող է շենքը ամբողջությամբ փլուզվել, մի քանի հարկանի շենքը, բայց դրա հետ նաև լուրջ ավերվածություններ են դրա շուրջ, այսինքն էլի մի քանի շենքեր շատ լուրջ ավերվածություններ են ստանում։ Եվ եթե նայում ես իսրայելական փողոցները, քաղաքների փողոցները, այդ տեսանյութերը եւ նկարները եւս կան, ապա բավականին ծանր ավերածություններ է ստացել Իսրայելը եւ բավականին լուրջ հիմա տարհանություններ են տեղի ունենում։ Չնայած որ Իսրայելը ունեցել է նաեւ ավելի մեծ տարհանումներ այս պատերազմների ընթացքում, թե Համասի հետ եւ թե Հեզբոլլահի հետ։ Այնպես որ ամեն ինչ այդքան միանշանակ չէ, բայց այն, որ Իրանը կարողանում է դեռևս հերթիրներ արձակել եւ մեծ խնդիրներ եւ վնասներ պատճառել Իսրայելին, դա եւս փաստ է։ Ինչ վերաբերվում է ատոմային օբյեկտների խոցման չխոցմանը, ապա դա եւս փաստ է, որ Իսրայելը չի կարողացել ամբողջովին հասնել իր նպատակին։ Փորձել են խոցել այդ օբյեկտները, բայց քանի որ այդ հակաբունկերային ռումբերը չունեն, այսինքն ունեն, բայց ոչ այդ խորությամբ խոցող ռումբեր, եւ հիմա Իսրայելը փաստաթղթ չի կարողացել իր արժեվ դրվածը իրականացնել։ Հոմեյնին կենթանի է թե չէ, այդ հարցը եւս իրանք շատ ակտիվ քննարկում են, բայց ես կարծում եմ այստեղ եւս մեծաշուտ քննարկելու բան չկա, եւ եթե կարողանային իրենք ոչնչացնել Հոմեյնիին, ապա դա եւս բոլորը կիմանային։ Բայց արդարության համար պետք է ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն այսօր իրենց մեծ ինքնաթիռները մոտեցրել են տարածաշրջանին, կարծես B2 ինքնաթիռները, եւ այդ ինքնաթիռների միջոցով կարող է Ամերիկայի Միացյալ Նահանգները հարված հասցնել Իրանին, այդ հարցը եւս մենք քննարկում ենք, եթե հիշում եք օրեր առաջ սիրելի հայրենակիցներ, եւ եթե այդ մեծ ռումբերով սկսեն հարվածներ հասցնել Իրանին, այդ ժամանակ ավելի պարզ կդառնա, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները կարողացան խոցել այդ օբյեկտների ատոմային, օրինակ Ֆորդոյի օբյեկտը, որը որ շատ մեծ խորության վրա է գտնվում, նույնիսկ ավելի մեծ խորության, քան կարող է իր տվյալներով խոցել ամերիկյան այդ ռումբը։ Այսինքն մի 15-20 մետր ավելի լավ է պաշտպանված, քան կարող է խոցել ամերիկյան այդ ռումբը։ Եվ դա է պատճառը, որ շատ ավելի վատ բան է քննարկվում հիմա անկեղծության համար, ասեմ, քննարկվում է այն, որ կարող է ատոմային տակտիկական զենք կիրառվել ընդդեմ Իրանի։ Ինչ է դա նշանակում։ Ատոմային տակտիկական զենքը շատ վատ զենք է։ Ատոմային զենք է փաստացի, որը որ նաև ունի ճառագայթում։ Իրական ատոմային զենք է, բայց ոչ այն միջմարցամաքային շատ մեծ հերթիրներով, այլ ուղղակի ռմբակոծիչի միջոցով ռումբերը գցում են եւ այդ հարվածը հասցվում է։ Եվ դա մեծ ճառագայթման պատճառ է, այսինքն ոչ ոք չգիտի թե ինչ հետևանքների կարող է հանգեցնել դա։ Հիրոսիմա Նագասակիից հետո շատ մեծ ժամանակ է անցել, սիրելի հայրենակիցներ, եւ դրանից հետո աշխարհը չի օգտագործել այդ զենքը, այդպիսի բան չի եղել, եւ դրանից բացի այդտեղ եւս կրկին համոզում չկա, թե նույնիսկ եթե այդ զենքը օգտագործվի, ատոմային զենքը, այն կկարողանա խոցել ամբողջովին այդ ծրագիրը, թե չէ։ Բայց եթե խոցի, ապա այնտեղից էլ է ճառագայթում դուրս գալու, քանի որ այդ հարաստացված ուրանը եւս եթե խոցվի, այսինքն բավականին մեծ աղետ է լինելու դա, բայց միայն դա չէ, որ մեծ աղետի հանգեցնելու, դա հնարավորություն է տալու ուրիշ երկրներին եւս ներքաշվել այս ատոմային արդեն պատերազմի մեջ։ Շատ վատ բան եմ խոսում,
բայց մենք հասկանում ենք, որ օրից մի օր նման բան կարող է աշխարհում տեղի ունենալ։ Այստեղ կարող է միջամտել Պակիստանը, Ռուսաստանը, բայց չեմ կարծում ռուսները նման քայլի դիմեն, բայց մահմեդական Պակիստանը նույնպես չեմ կարծում, բայց ամեն դեպքում մի քանի անգամով հավանականությունը դրա ավելանում է։ Եվ չի բացառվում, որ Իրանը եւս ունի ատոմային զենք, կամ Իրանին տան ատոմային զենք, որպեսզի պատասխան հարված հասցնի Իսրայելին։ Այսինքն սա շատ լուրջ, շատ սարսափելի մի թեմա է, որը որ նույնիսկ քննարկել չեմ ցանկանում, բայց այնուամենայնիվ, քանի որ այդ միտքը պատտվում է իմ գլխում եւ դա բավականին իրատեսական սցենար կարող է լինել, ճիշտ է հիմա քիչ է դրա հավանականությունը, բայց արդեն կա դրա հավանականությունը, այս պատճառով ես այդ հարցը եւս ցանկացա, որ մենք միասին քննարկենք սիրելի հայրենակիցներ, այսինքն նման վատ սցենար նույնպես հնարավոր է ցավոք սրտի։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ բանակցություններ են ընթանում Իրանի արտգործնախարարի եւ եվրոպացիների միջև մեծ հաշվով ոչ մի պայմանավորվածություն չի ձեռք բերվել, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ բանակցություններ չկան, Իրանը պնդում է, որ Իսրայելը պետք է դադարեցնի ռազմական գործողությունները ընդդեմ Իրանի, որպեսզի բանակցությունները տեղի ունենան։ Այս պահի դրությամբ այդ առումով որևիցե առաջընթաց չկա։ Իսկ եթե Իրանը չի գնում բանակցությունների, ուրեմն դա նշանակում է, որ ինչ որ չափով նրանք վստահ են իրենց ուժերին։ Հիմնականում սա էր սիրելի հայրենակիցներ, ինչի շուրջ ես հիմա ուզում եի ձեզ հետ միասին խոսել եւ կիսվել։ Վաղը վերադառնում եմ արդեն Ախալցխա եւ կարծում եմ, որ մենք կամաց կվերադառնանք մեր բնականon հունին, մեր բնականon աշխատանքին։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, կրկին հիշեցնեմ լայքերի համար, կարող եք բաժանորդագրվել, եթե չեք բաժանորդագրվել մինչև հիմա մեր ալիքին, ցտեսություն, կհանդիպենք։